Տիեզերքը այիր, հոգու հեռավոր դարպասից անդին, ուր մշուշ է մեկ։ Ուր թանձր մի գում վխտում են մթին կասկածները նենգ։ Ուր չի թափանցում նայվածքը երբեք, խոհը միամիտ։ Կա մի մութ եզերք, անունը Այիդ, հոգու այդ վերջին դարպասի առաջ։ Հսկում է անքուն այդ մութ եզերքի արքան աներազ։ Սևահեր մի շուն, կույր նայվածքը իր կուրորեն հառած։ Հիվանդոտ մուժում, հսկում է մռայլ իր եզերքը մար։ Իր եզերքը հին, ուր վերջին ճղճիմ գոյության համար Հանձնված մութին, տառապում է մեր մարող հոգեվար։ Երազի հոգին, ու մութ է այնտեղ, աներազ մուժում, տաղտուկ ամայի։ Ու ցուրտ է այնտեղ, Ստիքսն է հոսում, Գանգեսը մահի։ Հավիտենության լաբիրինթոսում անիմանալի։ Ու այն եզերքի սևահեր արքան, անկուշտ անօթի։ Հսկում է, որ ջինջ երազները գան բռնի հոշոտի։ Ու երազների դիերն անկենդան Ստիքսը նետի։ Ու հոգու վերջին դարպասից անդին նենգ հսկում է նա։ Հսկում է, որ ջինջ երազներին ընկնին եզերքը նրա։ Եվ ոռնում է նա լույս գիշերներին լուսնի վրա։